կերպեք պատկերացնում պայքարը եւ ճիշտ խոսեց, այ այն նախորդ հյուրը, որ եթե չեք ուզում պարոն Վանեցյանին չեք աջակցում, այնտեղ կան երկրպահի ներկայացուցիչներ, կան երիտասարդ, հա, երկրպահներ, կան շարժման այլ ներկայացուցիչներ եւ այլն, խնդրեմ, ինչու պետք է գնալ, ինչու պետք է աջակցել։ Շատ շնորհակալ եմ Անժելա ջան նորից հավերի համար։ Շատ եկավ ընդամենը երկու օր առաջ, այնպիսի մի պահ եկավ, երբ արդեն այդ բոլոր արդարացումները, ինչ-որ մեկի կողքը չեմ ուզում կանգնեմ, սա ինձ հաճելի չի, սրան չեմ վստահում, շատ տարբեր բաներ էսօր ես նկատեցի, նաև ինչ-որ ձևակերպումներ, որ շատ, չգիտեմ, հարուստ մարդկանց կողքը, չգիտեմ, մեզ մարդկանց կողքը չենք ուզում կանգնել, ծիծաղելի են, կեղծ են, սուտ են այս բոլոր հիմա այս պահին արդարացումները, դրանք արդարացում էլ չեն, սխալ բառընտրեցի, այս ամեն ինչը ուղղակի մեր բոլորի անգործունակությունը, անկարողությունը եւ երևի այս բառը ես չեմ սիրում, այսպես դաստիարակչական, հա, ինչ որ բաներ ասել, բայց այս բառը հիմա տեղին է, մեր ուղղակի հայրենիքը չգնահատելու, չսիրելու, մեր պետականության նկատմամբ մեր չունեցած, այդ անտարբերությունը, անպատասխանատվության, այո, շատ ճիշտ է, անպատասխանատվության ինչ որ մի արդարացում է, որովհետև առաջին պահին կոչ արեց Վանեցյանը եւ հենց սկզբում էլ առաջին պահից սկսած հենց այդ գծով նշվում է բոլոր նրանք, ովքեր համաձայն չեն, չեն հրավիրում այնտեղ մարդկանց, ովքեր ուզում են, որպեսի իշխանության գա, չգիտեմ, Արթուր Վանեցյանը կամ մյուս ուժը, այս գործիչը, այն գործիչը, ոչ, այստեղ հրավիրում են այն մարդկանց, ովքեր չեն ուզում, որ Արցախը լինի Ադրբեջանի կազմում, այնտեղ եթե կանգնած են մեր ընդունելի մեզ համար ոչ այնքան ընդունելի մարդիկ, դա նշանակություն չունի, այս պահին օպերայի ազատության մեր հրապարակում են այն մարդիկ, ովքեր չեն տեսնում Արցախը Ադրբեջանի կազմում, ովքեր չեն տեսնում, իրենց չեն ուզում, որ իրենց երեխաները եւ իրենք ցեղասպանության ենթարկվեն, ես ինքս չեմ ուզում, որ դժվարանա մի աղջիկ երեխային թողնել դուրս գալ, որովհետեւ ադրբեջանցիների հետ բարեկամության այդ ֆոնին ամբողջ քաղաքում ադրբեջանցիները այս պահին արդեն կան, ովքեր դրա հետ համաձայն չեն, պիտի այնտեղ լինեն։ Ու այսօր ես լսեցի առավոտյան, հա, հացադուլ անող մեր երիտասարդները, 44-օրյա հենց պատերազմի մասնակիցները, որոնք ծրագրավորողներ են, կարող էին հանգիստ իրենց համար նստել, աշխատել, ունեն աշխատանք, իրենք ուղղակի չեն համակերպվել եւ դիմել են այս կտրուկ քայլին, նրանք կոչ արեցին իրենց հասակակիցներին, երիտասարդներին եւ շատ հետաքրքիր ձևակերպմամբ, որ եթե մենք ասում ենք մենք անկախության սերունդ ենք, այսինքն այդ երեխեքը, որ ծնվել են, ունեցել են Արցախ, սա իրենց հայրենիքներ, մենք որ ծնվել ենք երկու, այո, մեր ժամանակ դեռ մեր, դա մենք գիտակցում ենք, բայց պատմականորեն, հա, այսպես փաստա, իսկ իրենք հենց այդտեղ ծնվել են եւ դա իրենց հայրենիքներ, եւ տղաները կոչ էին անում, որ պետք է գալ, քննարկել, հասկանալ, ինչպես ենք մենք, ինչու ենք անկախության սերունդ, ինչպես է դա, ինչի համ, ինչ ենք այդպես կոչվում, որովհետեւ այդ տարեթվերին ենք ծնվել, թե իրականում կարողն ենք նաեւ, հա, այդ արցախյան շարժմանն է հաղթանակի, եւ ես կարծում եմ, որ իրականում շատ կարևոր է բոլորիս մասնակցությունը այսօր, իսկապես սա միակ ու կարևոր գործն է, որ պետք է անել, որովհետև գիտեք, միշտ մի քանի օր առաջ Էդգար Էլբակյանը շատ հետաքրքիր ձևակերպում տվեց, երբ ասում ենք հայրենիքը, հայրենասիրությունը, իսկապես դրանք իրացիոնալ են, բայց դա եթե չկրես, դու ես հողի վրա, հա, հողը ոտքերի տակ ուղակի չես գա, այն ինչ հիմա կատարվում է, արդեն բաց տեքստով ասում են, այստեղ արդեն կարծիքի, ինչ-որ մեկնաբանության, նույնիսկ այդ դրա տեղը չեն թողել, կարծում եմ, որ բոլորը, բոլորի տեղն է, ես շատ ուրախացա, որ շատ տարբեր մարդկանց, տարբեր հայացքներ ունեցող,
տարբեր մեծ ու փոքր, հա, իրենք իրենց գործարար իչոր բաներով զբաղվող տնային տնտեսուհիներ, չեմ ասում գիտական, բավական մեծ գիտնականների մեծ խումբ կար, այսինքն այն մարդիկ, ովքեր պատկերացնում են ամբողջ կյանքում, օրինակը հենց ցեղասպանագետներ ես երեք տեսա այնտեղ, մեծ խմբով կանգնած էին, իրենք ամբողջ կյանքում ուսումնասիրել են ցեղասպանությունը, դրա պատճառները, հետևանքները, ցեղասպանությունը հետո շարունակվող այդ տնտեսական, հա, ինչ առանձին ռեպրեսիաները հայերի հանդեպ, հիմա իրենք կանգնել են մի փաստի առաջ, որ իրենց ուզում են ապացուցել, որ սահմանները բացելու դեպքում, հա, կարող է այստեղ հայկական բիզնեսը ծաղկի և գումար մտնի Հայաստան, և այդ մարդիկ ուղակի, չգիտեմ, ամբողջ կյանքում ուսումնասիրած լինելով, հիմա արդեն հասկացել են միակ բանը, որ պետք է անել, պետք է ոտքի կանգնել, որովհետև հետո արդեն այս ժամանակների մասին են այդ նույն բաները գրվելու երևի կամ ուսումնասիրվելու ցավոք. Ինչպես թափեցնել, հա, մենք անթափ կոչեր ենք անում, չգիտեմ, ինչպես արթնացնել մարդկանց, որ իհարկե ճիշտ է, մենք անվերջ պիտի կրկնենք Արցախի հարցն է, բայց մեծ հաշվով Հայաստանի հարցն է։ Այո, Հայաստանի հարցն է, իմիջայլոց ես նկատում եմ, որ բավական այդ սթափությունը կա, արդեն շատ այս ժամանակների, այս բոլոր ժամանակների ընթացքում, և Անժելա, իրականում անընդհատ այն ժամանակ, երբ որ քննադատությունները ավելի շատ էին, իսկապես դուք, ես ուզում եմ հենց եթերում ասել, անընդհատ, այսպես շատ կտրուկ, շատ հստակ այդ ուղերձները հենց այս ակումբից, այլի ակումբից տարածում էիք, և հիմա եկել է մի պահ, որ ընդամենը պետք է իրենց այդ մասնակցությունը բերեն հրապարակում, սթափեցնելու, եթե մենք ասում ենք Արցախի հարցն է, իսկապես միայն Արցախի հարցը չի, Հայաստանի հարցն է, հիմա մենք տեսանք, որ դա Սյունիքի հարցն էր, տեսանք Գեղարքունիքի բնակիչները, Երասխում արդեն դրոշը, հա, դրոշը Երասխում, դրոշը այդպես մեծ, հա, դրոշը, որ մի քանի օր առաջ այդպես մեծ, հիմա իջեցրել են, առաջին իջեցնողը հիշում եք, երբ Բաքու Սահակյանը եկավ Հայաստան, և այդ հանդիպման ժամանակ բացակայում էր Արցախի Հանրապետության դրոշը, այսինքն այս թուրքահպատակը իրականում առաջին դրոշը կիչեցնողն է եղել, մեր պարտության, մեր ողբերգության, մեր կորուստների, մեր ամեն ինչի խորհրդանիշը շարունակում է մնալ ինքն Նիկոլը, որ և նաև շարունակում է մոլորեցնել խաղաղության թեզով, ես խնդրեմ նաև դրա մասին խոսել։ Խաղաղության, այո, շարունակում է մոլորեցնել, որովհետև տպավորություն է, որ այդ ամեն ինչը ինչի համար պետք է պայքարել մեզնից հեռու է, կամ երկրորդ մի տեսակետ, որ դա մեզ չի վերաբերում, աշխարհաքաղաքական է, հա, ռուսները կպահեն, Իրանը և այլն, այս ամեն ինչը երբեք հնարավոր չի եղել, որտև 88-ին էլ, 90-ականներին էլ, եթե մենք մինչև վերջ կանգնած չլինեինք, ոչինչ չէր ստացվի, աշխարհում այդպիսի օրինակներ չկան, եթե ժողովուրդը չի ուզում իրենց համար հայրենիք են փրկում ու բերում նվեր տալիս, պատմության մեջ այդպիսի բան չկա, և սա խաղաղություն ասվածը այս տարածաշրջանում է, արևելքում, դա հնարավոր չի, արևելքը իր ամբողջ պատմության ընթացքում խաղաղությունը միայն ուժեղը կարող է թելադրել խաղաղություն, և ի վերջո տարածաշրջանն էլ մեր այնպիսին է, որ մենք չենք կարող լիակատար, լիարժեք խաղաղության վրա երբևէ հույս դնել, մենք պիտի հույս դնենք մեր ուժի վրա, և շատ կարևոր է, որ այս խաղաղություն ասելով էլ եկավ, չէ, երջանիկ անհատ ասելով եկավ հեղափոխությունը, ինչ ստացանք մենք, ասում էին պատե, հիմա տպավորություն է, որ եթե ուզում են իշխանափոխություն, ուրեմն հաջորդ իշխանությունը պատերազմ է ուզում, ոչ, որևէ հաջորդ իշխանություն պատերազմ չի բերելու, պատերազմը բերեց մեջ հենց 44-օրյա պատերազմը, այս հեղափոխական թավշյա ոչ բռնի հեղափոխությունը բերեց արյունալի պատերազմի, և պատերազմի հնարավորությունը շատ մեծ է, շատ ռեալ ու մեծ է հենց այս իշխանության օրոք, շատ կարևոր է, որ մենք իսկապես գիտակցենք, որ պատերազմի վտանգով սա հենց այն բառն է, ինչով մեզ այսքան ժամանակ մոլորեցնում են, այնպես ինչպես ասում էին երջանիկ անհատ,
Եվ հիմա արդյոք մենք երջանիկ ենք այսքան զոհերի եւ այսքան հաշմված տղաներին, երբ որ փողոցում տեսնում ենք, մենք երջանիկ անհատ մնացել է այս երկրում, ես չգիտեմ, ես գնալու եմ, ես կանգնելու եմ, ես որևէ կուսակցության չեմ հարում, ես չգիտեմ ինչ է լինելու, ինչպես կլինի հաջորդ իշխանությունը, ով կլինի, բայց այս պահին ես գիտեմ, որ ես ուզում եմ հայրենիք ունենալ ու դրա համար պետք է այնտեղ կանգնել, ես ուզում եմ մնալ հայ, եւ հայրենիք ունենալ, եւ հայ մնալ, մենք այսօր ուրանում ենք ոչ միայն մեր արմատները իմ Գերդաստանին, այլ ես հիմա գալուց Անժելա, հենց ձեզ մոտ գալուց ես տեսնում եմ պատերազմի մասնակից հաշմանդամ տղաներին, ու ես այսօր մտածում եմ գնամ կանգնեմ, հա, հրապարակում ընդամենը այս տաք եղանակին, այո, այդ տղաները հաշմանդամ մարդիկ դեռ մտածում են, երկու նա, ա, գուցե նա, չգիտեմ, սա, գուցե նա, չգիտեմ ինչ, արդարացում են գտնում, դե ոչ չգնանք, չաջակցեն կամ չգիտեմ։ Այո, չէ, մեր կանգնելով մենք պիտի մեր հենց այստեղ որևէ տեղ, մեր ներկայությամբ ու այդ կեղծ թեզին պիտի չտրվենք, ես մեկի կողքը չեմ ուզում կանգնեմ մյուսի, բոլոր նրանց, ովքեր որ պիտի կարողանան այս չարիքի իսկապես իշխանությունը եւ այս թրքամսերությունը, որ գիտեք մղձավանջի է նմանվում, երբ որ նամազի նման հնչում են ելույթները ազգային ժողովի ամբիոնից, սա ողբերգություն է ուղղակի, եւ սրա դեմ ես կկանգնեմ բոլորի կողքին, ես կանգնեմ եմ, որտեղ այն տղան, որ այստեղ ես նոր հանդիպեցի, ոտքը կորցրած, այդ տղայի ոտքը այն հողում է, ու ես չեմ թողնի, որ այդ հողը հենց այնպես հանձնվի, ոտքը, ձեռքը, այո, այո, մի խնդիր է կա, ուսանողությունը կարծես երիտասարդությունը չի զարթնում։ Կարծում եմ, որ երիտասարդությունը կարիք ունի այստեղ առանձին։ Ինչ է, կոտրվեց արդյոք 2018-ից հետո, թե դա ավելի պես հեշտ տրվելիք ինչ-որ բաներ կամ մոլորեցնելու ճանապարհները շատ գրագետ ու ճիշտ էին, հա, մշակել թուրքական հեղափոխության հեղինակները։ Ճիշտն ասած, ուսանողությունը ինձ թվում է, որ ուսանողությունը անպայման կզարթնի, մի քիչ հաջորդական գործողություններ պետք են, օրինակ այսօր այս տղաների կոչը պիտի մի քիչ զարգանա, բայց ուսանողությունն ու երիտասարդությունը անպայման ոտքի կկանգնի, որովհետև ուղղակի պիտի շեշտադրումները շատ ճիշտ արվեն, ես ինքս դասավանդում եմ համասարանում, ու ես իմ, հա, ես իմ ուսանող տղաներից, հա, ես միշտ հիշում եմ Սլավան, որ ինչ երազանքներով, ինչպես էր պատկերացնում շարունակությունը, ու երբ որ ասում է, կարող ես գնալ փորձել ինչ-որ հեռուստատեսային և այլն, ինքը միշտ ասում էր, չէ, սենց չեմ ուզում էսպես մի անգամից, այսինքն հեշտ տրվի, ուզում էր սենց ֆունդամենտալ ամեն ինչը ուսումնասիրելով արդեն այդ ասպարեզ մտներ, և այս տղան այդ ասպարեզ չմտավ, յուրաքանչյուր համասարանում, յուրաքանչյուր կուրսում, խմբում, ցավոք կան այդ տղաները, հիմա մենք կամ պատրաստ ենք այդ տղաների զոհվելու, այս հողի համար են, չէ, զոհվել, հենց որ թուրքը չմտնի, դրա համար են զոհվել, իրենց զոհվելուց հետո մենք դարպասը բացում ենք, բայց ինչի զոհվեցին, իրենք կարելի էր իրենց այն կողմ քաշել ու դարպասը բացել, եթե սա էր, հիմա մենք այդ դարպասի փոխարեն, դարպասի դիմացը պիտի կանգնենք, որովհետև մեր ընկերները, մեր երեխաները, այդ երեխաները, որոնք կանգնել էին այդ դարպասի դիմացը, չկան, հիմա մենք նրանց տեղը պիտի կանգնենք, շատ ավելի հարմար ու անվտանգ մի տեղ, հա, Ազատության հրապարակում, քաղաքի կենտրոնում։ Քիչ առաջ էստեղ այդ Վարուն Բագրատյանը եւ այսպիսի առաջարկությամբ հանդես եկավ կոչով, ավելի ճիշտ, որ դատախազությունը պիտի զբաղվի այն անձին, Գուրգեն Արսենյանն է, Վիգեն Խաչատրյանն է, այլոք որ հայտարարեցին, այո, պետք է Արցախը լինի Ադրբեջանի տակ, որ ինքը խանգարել է Հայաստանին, ինչ-ինչ կարգավիճակով եւ այլն, ասես սա դավաճանական հայտարարություն է, որ պիտի դատախազությունը իրենցով զբաղվի, վտարել երկրից կամ նրանց կալանավորել եւ նրանց ունեցվածքը իրենցից արգրավել, նվիրել հայոց բանակին։ Ես կարծում եմ, որ հայոց բանակը հիմա, հատկապես հիմա, շատ կարիք ունի և շատ արդարացի, հրաշալի նախաձեռնություն է, եթե հիմա այսպես մենք կարողանանք յուրաքանչյուրի, յուրաքանչյուր փոքր բիզնեսմենի կամ հին
տարբեր կուսակցություններ փոխած կաշառակեր, ինչ որ մեկի, հա, այդ արտահայտություններով, ընտրակաշարքներ, այո, այս բոլորի իրենք բոլորը հնարավորություն ունենան կանգնել, ելույթ ունենան ու որոշել այս ազգի ճակատագիրը, ուրեմն մենք հենց դրա պատճառով այս կետին ենք հասել, ես կարծում եմ, որ շատ լավ նախաձեռնություն է, իսկապես այս հայտարարությունների համար պետք է անպայման պատժվեմ, բայց բացի պատժվելուց, եթե հնարավորություն ունենք մեր բանակի թեկուզ ինչ որ մասը վերականգնենք կամ ասենք մեր զինվորների որոշակի խնդիրներ լուծել իրենցից արգրաված, հա, այդ միջոցների հաշվին, կարծում եմ, որ սա կլինի հենց այդ հատուցումը։ Լուծումները պետք է վերցնեն թալանը, չգիտեմ ինչ, ինչ այդ մարդիկ այդպես շատ ավելի կարկառուն թալանչիներ են, էլի այդպեսի անվանումը։ Թալանը, հա։ Դե իրենց ոճով, Նիկոլի ոճով է։ Դե հիմա ուղղակի Նիկոլի ոճով, որ ասում եք մի քիչ արես, ինչ որ մի բան այստեղ ոնց որ այնքան էլ հարթ չի ստացվում, որովհետև այդ որ ասեցին բոլորին պիտի արգրավեն ու տան աղքատներին, ես չգիտեմ այ մեր հետևորդների մեջ կամ քաղաքում կան, հա, չէ, մեկը չի, բանա Նիկոլն է, հա, մի քանիսն են երևի, միայն իրենք հարստացան 5 միլիարդ, 10 միլիարդ, ու տրվեց այդ գումարները, ինչ խնդիր լուծվեց, որ խնդիրը լուծվեց, ես չգիտեմ որ խնդիրն է լուծվեցին դրանով, դրանցով։ Մարդի գերբար ասարանոց մեկենաներ, Կանադայում տներ, Շվեցարիայում ինչ-որ տներ, այս ամենչը բան է, չէ, ջրերես է, չէ, դուր գալ։ Հայաստանին արդեն պարզ է, բայց նաև արդ երկրում, այս ճոխ ու շքեղ կյանքը 2 միլիոնով վերանորոգումներ և այլն, և այլն։ Թիկնազորի իրենց շարժը միայն ամեն օր 30,000 դոլար ինչ-որս թվերի մասին է խոսվում, սպասարկումը տան, չգիտեմ, աշխատողները, այսպես մի աշխաբաշխական ժողովուրդ։ Այո, բայց միայն այդ խմբի, չէ, բայց ժողովուրդը սպասում է, որ պետք է բերեն իրենց դուրս ծեցեն տան, չէ՞։ Ես ասեմ, սպասում, այդպես անգյալ չաշխատող այդ տեսակին հասնում է։ Չէ, թե մարդը պիտի նստի եւ մտածի, որ հիմա վերևից ինչ որ բան պիտի ինքնի, ոչ թե ինքը պիտի արար, ինքը պիտի աշխատի, ինքը պիտի ստեղծի, պատրաստի տան, ուրեմն ձեզ Նիկոլան լավ է, քիչ էլ է։ Ես կարծում եմ, որ գիտեք, ինչ որ ժամանակ կարելի էր, հա, մտածել, որ իսկապես սխալներ եղել են, ու ինչ որ ժամանակ կարելի էր ուրիշ կերպ նայել, պատերազմից հետո այդ մտածողությունը, երբ փորձում են, ինչն ենք արդարացնում, ես չեմ հասկանում, լավ, ինչ որ բան ձախողել է, կամ հիմա որ ասում եք, ով գաբա, այսինքն եթե նախկին իշխանությունների, բոլոր իշխանությունների ժամանակ ասում էին, հա, որ հիմա դուրս գան, իշխանափոխություն լինի, բա հաջորդը ով գա, ես հասկանում եմ ինչ որտեղ, հա, թե առաջին նախագահի, թե երկրորդի, թե երրորդի, մտածում էի, որ թերություններով եւ այլ ամեն դեպքում ասենք պրոֆեսիոնալ էպիսի կայուն, ինստիտուցիոնալ տարբեր ասպարեզներում բաներ կային, որ պիտի շարունակելը դժվար, այսինքն հիմա մենք ի՞նչն ենք մտածում, որ ով ինչը անի, ով ինչ գավոր չկարողանա անի, ասենք մտածում ենք մենք Վահան Քերոբյանի նման էկոնոմիկայի նախարար հնարավոր չի գտնել, մենք ի՞նչն ենք մտածում, թե մտածում ենք, որ բան է, ՊԵԿ-ի այսօրվա ղեկավարի նման չեն կարող գտնել, հա, ռը, որ տարբեր տեղեր ինչ-որ, հա, իրավաբան, չէ, հորացա անունը, հա, որ առաջել արդարադատության նախարներ, այսօր հարկատույի միջազգային օրներ, այսօր բոլորի հեռախոսներին լատինատար հաղորդագրություն է ուղարկել, շնորհավորանք, լավ, հասկանալի այդ 21-րդ դարնա, դուք չեք ամաչում ընդհանրապես, կարելի է մի հատ, ասենք այդ լատինատար չշնորհավորել հարկատույի միջազգային օրը, ասենք այս մակա, ասենք ինչն եք մտածում, դրոշից են կատաղում հաստորեն, տարելից է, հա, ինչ որ լատինատար, հա, եւ դե կամ թե մտածում եք, որ մակունցի նման, քան որ դրոշը ասեն ծիրաժելը մակունցի երեկվա այդ սարսափելի հայացքը հիշեցի, իրենք պիտի այդպես ողջ կյանքում իրենց թիկունքում այդ ձայնը լսեն, դավաճան հողատուր, կապիտուրան, իրենք մինչև մա եւ իրան ժառանգնել, ես կարծում եմ, երբ որ քայլում է, այդ միայն իրեն չի, ինքը, եթե դա աստված, կամ չգիտեմ ինչ, եթե երեխա ունենը, իրենք բոլորը լսեն, այո, տասնամյակներ շարունակ այդ ձայները պիտի լսեն, եռաբնույթ եկող ձայները, արցախից եկող ձայները, նա դա պիտի արձագանքի, պիտի այսպես իրենց անընդհատ իրենց ավարտում ենք նորից, հա, եթե կոչ ունեք անելու, խնդրեմ, եւ ավարտենք, ես
առհասարակ չեմ սիրում, հա, այդպես կոչ անել, դիմել, ասենք, որովհետև յուրաքանչյուրը ինքը պիտի որոշի։ Հիմա ես կարծում եմ, որ ուղղակի ուզում եմ, որպեսզի բոլորս միասին մտածենք, հա, հասկանանք, չմտածենք, թե այ առաջ ինչ-որ ուրիշ կերպ էինք մտածել, մենք հույսեր էինք կապել, նախկիններից դժգոհ ենք եղել, նախկինների, չգիտեմ, խնդիրներ։ Այս ամեն ինչը եղել է և թերությունները եղել են, բնավ հնարավոր չէ և կարիքը չկա արդարացնելու։ Չի եղել էնպիսի մի իրավիճակ, երբ որ մենք այսպիսի ճակատագրական պահի առաջ կանգնենք, չի եղել որևէ իշխանության ժամանակ, որ ազգային ժողովի ամբիոնից հպարտորեն կանգնեն ու ասեն, որ դիտարկում ենք Ադրբեջանի կազմում Արցախը։ Չի եղել իրավիճակ, որ չկարողանանք դուք գնալ, մենք չկարողանանք գնալ Արցախ։ Չի եղել իրավիճակ, որ Սյունիքը այսպես կտրված լինի և մենք այստեղ խեղճ նստած ամեն վայրկյան մտածենք, որ տեսնես այս, որ գրեցին ինչ-որ Telegram-յան ալիքներ, իսկապես Գեղարքունիքի այս գյուղը դեռ մերն է, թե չէ։ Չի եղել ի վերջո իրավիճակ, այսքան տարի աշխատելով ամբողջ աշխարհի բոլոր գիտական կենտրոնների հետ, որ Ալիևը կանգնի, այսպես փաստարկներով, չգիտեմ ինչ գիտական անհայտ անորոշ հիմնավորումներով, խոսի են մասին, որ 20-ին նվիրել են Զանգեզուրը, Գեղարքունիքը, խոսի պատմական, Երևանի պատմական Ադրբեջան լինելու մասին և Հայաստանի Հանրապետությունից լինի զրո արձագանք, այսինքն մենք գնում ենք դրան, վերջում վարձ ենք տալու ուղակի Հայաստանում ապրելու համար, իսկ ես բոլոր տարիների ոչ միայն 44 օրյա, այլ այս բոլոր տարիների 90-ականներից սկսած, այս մեր զոհերը ուղղակի հրաշալի մի արտահայտություն կա, որ միշտ ապրիլի եղեռնի օրերի մասին է եղել, և այդպես ասվում է հենց այս օրերին։ Հիմա սա վերաբերում է նաև մեր արցախյան պատերազմի բոլոր հերոսներին։ Ասում են, անմեղ թափված արյունը չի լերթում, հող չի դառնում, բարձրանում է երկինք, և աղետի նման թափվելու է բոլոր նրանց գլխին, ում պատճառով այն հեղվել է։ Եկեք ուրեմն հիմա կարողանանք ոտքի կանգնել, որպեսզի իսկապես այս արյունը մեր ներսում ու մեր հաջորդ մեծ սերունդների համար կարողանանք արժևորել ու իրական արժեքը նաև տեսնել։ Շնորհակալ եմ շատ։ Մեր հերթա մեկնաբան Լիլիթ Մելքոնյանը, շնորհակալություն, որ ողջ օրվա ընթացքում եթերում հետևում էիք մեզ, շնորհակալություն և նորից կոչ, բոլորս գնանք դեպի ազատության հրապարակ, այո։ Շնորհակալություն։